Արծս ուզում եմ ուղել պարոն Փաշյանին։ Դուք ձեր ելույթներում ասել եք, որ եղել են դավաճաններ, դավաճանական քայլեր, հայրենիքը ծախածներ և թերածած պատասխանատուներ։ Հիմա փորձեմ ձևակերպել հարցս։ Լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, պատերազմի մասնակից, ընկերներ կորցրած, իդեմս լեգենդար Սև Հովհաշ Ջոկատի հրամանատար, Արցախի հերոս Ռուստամ Գասպարյանի և նրա որդու Ռաֆոյի, ես պահանջատեր եմ ինձ զգում, պարոն վարչապետ, ուզում եմ պատասխանել, ինչու մինչև հիմա չկան այդ դավաճանների անունները, այդ հայրենիքի ծախազների անունները, այդ պոստերում թերացած մարդկանց անունները, և ինչու մինչև հիմա նրանք պատասխանատվության առաջ կանգնած են, և արդեն երկու ամիսից ավել է անցել, նոյեմբերի 9-ից, կարծես թե մեր երկրում ոչ մի բան չի եղել, մեր ժողովրդի հետ ոչ մի բան չի եղել։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես մի խնդրանք ունեմ, ընդհանրապես երբ որ հղում արվում իմ նախկինում արված հայտարարություններին, ես կխնդրեմ, որ դրանք ուղղակի մեջ բերվեն, որպեսզի մենք ճիշտ հարց ունենանք, որին կստանանք ճիշտ պատասխաններ, որովհետև երբեմն մեջբերումները ճշգրիտ չեն և այսպես ուղղակի ֆոնային ձևակերպումներ են արվում, որոնք պարտադիր չի, որ սխալ լինեն, բայց պարտադիր չի 100%-ով համապատասխանեն հայտարարության բովանդակության։ Այդ առումով կարծում եմ ճիշտ կլինի, որ եթե հարցը հիմնված է իմ որևէ արած հայտարարության վրա, այդ հայտարարությունը մեջբերվի, որպեսզի մենք ճիշտ հասկանանք իրավիճակը, իսկ կարող եմ ասել, որ պատերազմի հետ կապված, ինչպես հայտարարել են իրավապահ մարմինները, 1300-ի կարգի քրեական գործ կա, և այդ քրեական գործերը ընդանում են նախաքննություն, այո, գուցե տեմպերը միայն դուք չեք այդ հարցը բարձրացնում, այդ հարցը կա, գոյություն ունի, և իհարկե պետք է մենք ամեն ինչ անենք, որպեսզի հարցերը ստանան մաքսիմալ արդյունավետ պատասխաններ, ինչ վերաբերվում է Մարտի դաշտում ընկած մեր եղբայրներին, իմ և բոլորի խոնարհումը մեր բոլոր ընկած հերոսներին, այդ թվում ձեր կողմից հիշատակված Ռուստամ Գասպարյանին և նրա որդուն։ Արձագանք խնդրեմ։ Պարոն Փաշյան, դավաճանների մասին խոսել եք հոկտեմբերի 8-ին, իսկ հայրենիքը ծախածների մասին խոսել եք նոյեմբերի 10-ին 00:00-ին 18:00-ին։ Եվ շատ լավ կլիներ, որ մեր հասարակությունն էլ տեղյակ լիներ այդ դավաճանների ու հայրենիքի ծախածների մասին, որ ես ինքս ինձ վրա եմ վերցնում, ես ուզում եմ իմանալ, ովքեր դավաճանեցին ու հայրենիքը ծախեցին, որ մենք մեր ընկերներին ու մեր հերոս տղերքին կորցրեցինք։ Շատ լավ, իհարկե իմ արած հայտարարությունների մի մասի վերաբերյալ կամ այդ պահին արդեն եղել են քրեական գործեր, և էլի հույս ունեմ, որ քրեական գործերը, ոչ թե հույս ունեմ, այլ համոզված եմ, որ քրեական գործերը կտան կոնկրետ հարցերի պատասխաններ։ Ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ, այո, հայտարարությունների մեջ կարող են լինել նաև քաղաքական գնահատականներ, և այդ քաղաքական գնահատականները նույնպես հետաքննվելու անհրաժեշտություն ունեն, և գուցե թե հետաքննվում են, և գուցե թե դրանցով նաև տեղի են ունենում դատավարություններ, կամ տեղի ունենան դատավարություններ։ Շնորհակալ եմ։